Ադրբեջանում անտառային հրդեհները շարունակվում են։ Ինչպես երևում է տարածվող տեսանյութերում, կրակը մարել դեռ չի հաջողվում։ Ինչպես հաղորդվել էր ավելի վաղ, Ադրբեջանում խոշոր անտառային հրդեհներ են մոլեգնել։ Նշվում է, որ հյուսիսարևմտյան շրջաններում բռնկված հրդեհների մարմանը ներգրավել է երկկենցաղ ինքնաթիռ և երկու ուղղաթիռ։ Հրդեհի օջախներ են նկատվել Շաբրանի, Կուբալայի և Գուբայի շրջաններում։